Շատ ծնողներ դժգոհում են, որ երեխաների հետ հնարավոր չէ խոսել։ Նրանք ագրեսիվ են դարձել, չեն լսում, երբեմն շատ են պատասխանում, կարևոր չէ թե որ տարիքից է այն սկսվում։ Եթե երեխան 3 տարեկանից սկսած այլևս զես չի ենթարկվում, ուրեմն պիտի զրկել նրան որոշ արտոնություններից։ Ինչպես դա անել։ Երբեք պետք չէ հարվածել երեխաներին եւ գոռալ եւ պահանջել, որ նա կատարի ձեր ասածը։ Սա ունի հակառակ ռեակցիան։ Ուրեմն փոքրիկին կարելի է ստիպել, որպեսզի նա մաքրի իր շուրջը, հավաքի իր խաղալիքները խաղալուց հետո, ինչպես անել սա։ Չլսելու դեպքում զգուշացնում եք շատ հանգիստ, որ տես հա քո խաղալիքները եւ քո այդ սիրած իրերը կարող են մի օր նեղանալ քեզնից եւ հեռանալ։ Եվ երեխային համոզելու համար, որ իրականում այդ խաղալիքները կգնան, հաջորդ տարողությամբ նա արթնանում է եւ տեսնում է, որ չկան այդ խաղալիքները։ Սա շատ լավ փորձ է։ Իսկ եթե ուզում ես սիրելիս, որ քո խաղալիքները ետ վերադառնան, ուրեմն դու պիտի լսես, մաքրես շուրջդ, հավաքես այն ամենը, ինչ որ ես եմ քեզ ասում, եւ կտեսնեք, որ երեխան կկատարի։ Կամ եթե այդքան էլ փոքր չէ, արդեն միջին տարիքում է, նրանք սկսում են չպատասխանել ձեզ, ինքնամփոփ են, ինչ որտեղ ագրեսիվ են, խուսափում են, երբեք չեն լսում ձեզ եւ անընդհատ իրենց հեռախոսների մեջ են, մնարկելում եք։ Վերցնում եք հեռախոսը, նախ զգուշացնում եք, որ եթե դու չլսես, չհավաքես ինչ որ գործ ընտանիքում կատարվող, չկատարես այս ամենը կամ չհավաքես սենյակը, ուրեմն դու կզրկվես քո հեռախոսից եւ ապացույցը վերցնում եք հեռախոսը եւ պատժում եք։ Կտեսնեք, որ նա կփնթփնթա, կգոռգոռա, կզայրանա, որից հետո արդեն եթե դուք իրոք փորձում եք ուշքի բերել ձեր երեխային, մի քանի օր պահում եք այդ ամենը ձեզ մոտ եւ արդեն ձեր երեխան ինքն է առաջ գալիս, ինքն է սկսում լսել ձեզ։ Երեխաները կախման մեջ են ծնողներից եւ պետք է ծնողները խորամանկորեն այս կախվածությունը օգտագործեն իշա երեխայի։ Երեխաները որոշ բաներ ցանկանում են, դուք դրանք կատարեք։ Ավելին երեխաներին մի տվեք սիրելի ծնողներ, որովհետեւ անհետաքրքրություն է առաջանում երեխաների մոտ եւ ձգտումը պակասում է ինքնուրույն դառնալու եւ անելու որևէ բան, քանի որ նա պատրաստ ստանում է այդ ամենը։ Ուստի շահագրգռեք տարբեր միջոցներով երեխային աշխատացնելու, ինքնուրույն անելու շատ բաներ։ Եվ ամենակարևոր բանը, եթե ձեր երեխաները լավ չեն սովորում կամ գրքեր չեն կարդում, ապա խրախուսեք նրանց դրամներով։ Գումար տվեք, գումարի դիմաց կարդագիրք կկարդանա, համոզված եմ եւ կշահի այդ գումարը։ Երկրորդ, երրորդ անգամ եւ այսպես երեխայի մեջ կարդանա գիրք կարդալու ցանկությունը։ Ինչու՞ չէ նաեւ դասերը սովորելիս շատերը չեն ուզում սովորել։ Ուրեմն խթանիր նրան գումարով։ Այս փորձը շատ ուսումնասիրված է եւ շատ արդյունավետ է։ Երեխային երբեք մի հրամայեք, երեխային երբեք մի ծեծեք, այլ ընդհակառակը խոսեք։ Խոսելով դուք կասնեք այն ամենին, ինչը որոշել եք։ Իսկ երեխային պիտի դուք հասցնեք իրենց նպատակին, դաստիարակելով, կամքի ուժ դրսևորելով, որպեսզի հետագայում կյանքի բարդ ուղիներում նա կարողանա կողմնորոշվել եւ գիտակից լինել։